ասեմ, որ անտեր անդուս Շուտ ես ասում։ Մաթիկ սապոկ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, ես մեկ ունեմ, ես ունեմ։ Ո՞վ չունի։ Քեզ սապոկ չես հակել։ Բուժլա չունի, անձրևին ցեխին տլին ախպեր։ Շուտ ես ասում, ես չեմ ասում։ Արդյոք tam demoralize olunmuş düşman Ermənistan ordusu saxlaşma içindədir. Erməni əsgərləri artıq döyüşmək istəmir. Orduda nizam iltizam pozulur. Ha, toba. O məsum poxu. Yes məsum. Səxal es asum. Գորանք մեկս մեկի վրա։ Իմ ասում եմ, մենք եկել ենք այստեղ։ Մենք եկել ենք այստեղ 10 օր մնացել ենք այստեղ անտերանդուշ։ Անտերանդուշ չէ, քեզ է գլխին։ Չենք իմանում ինչ պետք է անենք։ Ո՞նց չենք իմանում։ Չենք իմանում։ Այդ որ փախտեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակ։ Դե իմ հետ ո՞րս դուստե զենքը չի կրակ։ Այնքան են մաքրի ախպեր կարող։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքրես, բռնի տենը չի կրակ։ Զենքը ստի լավերն էլ է։ Բայց ցեխի մեջ կռիվ ես անում, իմ այդ զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատրոնի մեջ է ծրվում։ Բա ո՞նց է։ Բայց բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կռվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գա։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու։ Մի միացրա ցույց տուր։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա ասեմ, որ անտեր անդուս։ Շուտ ես ասում։ Մաթիկ սապոկ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, ես մեկ ունեմ։ Ո՞վ չունի, ո՞վ չունի։ Քեզ սապոկ չես հակել։ Բուժլա չունի, անձրևին ցեխին տլին ախպեր։ Շուտ ես ասում։ Ես չեմ ասում, հաստատի ապացուց։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայ ազգը ո՞նց է այդ փախտում։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք հայ ազգը, որ չի փախտում, հայ ազգին անտերության են մատնում։ Շուտ են ասում, ես զորամաս երամանատարներ։ Հաստատի ապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես ես անձամբ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողին։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր գյուղացի ասերանը Վարդգեսի տաղին անտեր անդուս հրագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն։ Հիմա դու գնացի տանգի դեմը։ Նայ, ուսինը հրագատկա է։ Ահա։ Ես ես վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյանը։ Նայ, քայ ժողովուրդ, ո՞նց են ձեզ պաշտպանները փախնում։ Ահա։